Կլարա Ցետկին. Աշխարում շատ բան կա անելու, հարկավոր է ամեն ինչ շատ արագ անել, որ հասցնենք։ Երբեմն պատերազմից աշխատավորները ոչինչ չեն ստանում, բայց նրանք կկործնեն այն ամենը, ինչի համար ապրում են, եթե չպայքարեն։ Եթե մարդիկ լռում են, բարձրաձայնելը մեր պարտականությունն է։ Մենք պիտի մեր ձայնը բարձրացնենք մեր իսկ գաղափարները պաշտպանելու համար։ Մենք ապրում ենք այնպիսի ժամանակներում, երբ սեփական շահույթի համար մարդկանց մեջ ատելություն են ներարկում։ Եվ ուրիշ ոչինչ կարևոր չէ։ Կարևորն այն է, որ բոլորն իրար ատեն։ Միայն աշխատավոր կանայք չէ, որ դարապում են ցածր աշխատավարձից։ Շատ հաճախ տղամարդիկ էլ ավելի շատ են նման երևույթի զոհը դառնում։ Մենք բոլորս պետք է միշտ ու անընդհատ աշխատենք։ Ոչ մի վարկյան չի կարելի ձեռքերն իջեցնել։ Միայն այս դեպքում կկարողանանք ահաբեկչության, սովի ու պատերազմի հախից գալ։ Գիտեք ինչ կասեմ ձեզ։ Կյանքը ցույց է տվել, որ կանայք հատկապես ակտիվ դերակատարություն ունեն պատմության ձևավորման հարցում, այնպես որ լավ կլիներ, որ հասարակարգերը իրենց շարժման մեջ առանձին տեղ հատկացնեին մեզ։ Հին գաղափարների ու զգացմունքների աշխարհը քանդվում է կամաց-կամաց։ Այն խնդիրները, որ թաքցնում էին կանանցից, բացահայտվել են։ Անպատասխան հարցեր այլևս չեն լինի։ Պայքարի ժամանակն է։